Ոնց հետևություններ կան նախապես։ Սիմոնյան, Սերժ Սարգսյանի երեկվա հայտարարությանն եմ ուզում անդրադառնալ։ Հատուկ ձեզ համար դուրս եմ գրել, ինչ են ձեզ ասել։ Ինձ ասել եմ։ Ոչ, քաղաքացիական պայմանագրին։ Տես ասում է Հայաստանի կառավարիչների կողմից անտերության է մատնված Արցախահայությունը։ Այս տխրահռչակ իրադարձություններից 7 տարի անց փողոցում ամեն երկրորդ անցորդը անիծում ու հայում է այս կապիտուլյանտ իշխանություններին։ Եվ պատկերավոր էլի հիշել է իր նախկին արտահայտությունը էշի հետ կապված, կներեք, պիտի այսպես ասեմ, ես ձեզ չեմ ստիպել գնալ եւ Նախրի միջից պատճել ամենաբարձր զռացող էշի ճակատը, դա կարծես թեւավոր խոսք դարձավ սրանց մասին, հիմա ուզում եմ վերջին զարգացումները հաշվի առնելով շարունակել միտքս, ձեր համբուրած էշին մեր դռանը մի կապեք, եւ վերջինը 2018-ին իշխանազավթում է տեղի ունեցել, ըստ Սերժ Սարգսյանի։ Ես կարծում եմ տենց մտածել եմ, որ բավարար չի այդ բանավեճը իր եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ, թե ով է իշխանության բերել քաղաքացիական պայմանագիրը եւ միջի հիմա չի հասկացել, որ այսուհետ իշխանության բերում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կամ ինչ որ մեկը չէ, որ ինչ որ մեկը պետք է պատժի եւ դրանով իշխանության բերի եւ կարծում եմ, թե փորձում է այդ բանավեճի մեջ Ռոբերտ Քոչարյանի հետ, այսպես ասած, միավորներ հավաքել, դա իր դե գիտեք ինչ, ինքը որ մեր մասին վատ բան ասում, մեր վարկանիշը բարձրանում է, ես նույնիսկ առաջարկում եմ պարոն Սարգսյանին հաջորդ ընտրություններին իր դեմքով արդեն հանդես գալ ընտրություններին, մասնակցել բանավեճի հանրային հեռուստատեսության, որը նախատեսված է օրենքով, քարոզ արժավ անցկացնել, քաղաքական գործ չի, որը որ տենց հայտարարություններ է անում, ճիշտ տրամաբանությունը դա է, ինչ վերաբերում է այդ բառերին կապիտուլյանտը բան, ասենք մերժվածի կողմից մենք արդեն ասել ենք, նախ ինքը հայ ազգի կողմից մերժված եզակի անձնավորությունն է, երկրորդը կապիտուլյանտն է ինքը, որովհետև այն ամեն ինչ որ ինքը արել է Հայաստանի բանակի հետ, այն ինչ որ իրանք արել են Ղարաբաղի հետ, կարծում եմ նես չի, չէ՞ որ մի գիշերվա մեջ այն ամեն ինչ որ 2020 թվականին տեղի ունեցավ։ Վերջի վերջո չենք մոռանում, որ 2018 թվականից այս կողմ միակ կառույցը, որի մեջ ոչ կադրային փոփոխություններ են տեղի ունեցել, ոչ որևիցե կտրուկ բաներ են եղել, դա պաշտպանության նախարարությունն է եղել։ Եվ ուստի դա խոսալուց տենց ամպագորգոր վիրավորանքներ հնչեցնելուց թող մի հատ հայլու մեջ ինքը իրան նայի, էլի, խնդրում եմ, ու մի հատ իր անցած ճանապարհը նայի ու ամաչի, որ Հայաստանի Հանրապետության մասին խոսելով, Հայաստանի Հանրապետության շահի մասին խոսելով իր մերձավոր շրջապատի, իր փեսեքի, իր մնացածի բարեկեցությունն է մեծացել, ոչ թե բանակի, որ ինքը 80-ականների զենքերով էր զինվում, բայց իրանք 2007 թվականի ջիպերով եւ դղյակներով էին ապրում։ Թող մի հատ դրա մասին խոսել, ամոթ է։ Ասում մենք խոսում է, շատ լավ է, թող խոսա, ասում, թող իր դեմքով մասնակցի ընտրություններին, ավելի մեծ լավություն մեզ առաջ։ Սիմոնյան ասում է կմիանա այն նախաձեռնություններին, որոնք պահանջում են իշխանության հրաժարականը։ Ինչ նախաձեռնություններ նկատում եք։ Չգիտեմ, ինչին ուզում է թող միանա, այս 5 տարիա 6 տարիա հա միանում են, անընդհատ թող միանան։ Հիմա Փարակարում 2 միլիոն պատմություն որ իշխանությունը կրեց, արդյոք մտաբախություն չունեք, որ նույնը կլինի 2026 թվականին, որովհետև ասում են սա ցուցիչ էր ընտրություններից։ Չէ, չունեմ, որովհետև նախ Գյումրի մենք պարտություն չենք կրել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավաքել է ամենաշատ ձայները, 2 անգամ ավել ձայն, քան երկրորդ տեղի ներկայացուցիչը, եւ գիտեք ինչ, ժողովրդավար երկրներում, ժողովրդավար համակարգերում, որտեղ որ ամեն ինչ կանոններով շատ հազվադեպ է լինում, որ 50% 50 եւ պլյուս 1% հավաքում են որևիցե կուսակցություն, միշտ դա կոալիցիա կարող տեսնել Գերմանիայում, Անգլիայում եւ այլ, վերջացնում։ Իհարկե ոչ չի կարող, որովհետեւ դուրս կգան Քարոզ արշավի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ես ասել եմ Գյումրիում եմ ասում, կարամ վերջացնեմ խոսակցությունը։ Գյումրիում եմ ասում, մենք ավելի շատ ձայն ենք հավաքել, քան 2021 թվականին։ Ես դրա մեջ եմ։ Առաջարկով, որովհետև այն առաջարկը, որը որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը անում է եւ կանի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այլընտրանք չունի։ Այն առաջարկ, տեսեք, այս ընտրությունները, ջան, դրա մասին է բաները, ընտրողները կորոշեն։ Հիմա քո անձնական պատկերացմամբ բաները, գնահատականները դա քոնն է։ Իմը կարող այլ տարբերակ լինի, չէ՞, որի մասին ես ասում եմ։ Խաղաղությունի ասում դա եղավ, պարոն Սիմոնյան, 21 թվականի խաղաղության օրակարգով եք ընտրությունների։ Գիտես ինչ, դժվար է, չէ՞ ասել, որ հիմա մենք պատերազմի մեջ ենք։
Դժվար է, չէ՞ ասել, որ հիմա պատերազմ է։ Դե բա այդ ճանապարհ դրա մասին է լինելու հաջորդ ընտրությունները եւ մենք մեր խաղաղության օրակարգ առաջարկելու ենք մարդկանց եւ իրենք ընտրություն են կատարելու։ Ինչ որ բաներ ասում։ Հետո գիտես ինչ, բանի Գյումրիի ընտրությունները կամ Փարաքյարի ընտրությունները դա քաղաքական ընտրությունների մասին չէր, այսինքն եթե հիմա մենք կարա վերջացնենք, եթե մենք վերադառնանք այն քարոզարշավին, որը որ տեղի ունեցել Գյումրիում, թե ընդդիմադիր գործիչների կողմից, թե նաև մեր տեխնացուի կողմից, դրանք հիմնականում տեղային խնդիրների մասին խոսակցություններ, որը որ մեծ հաշվով տրամաբանական է։ Այո, կար քաղաքական կոմպոնենտ, հա, կային նախկինները, որոնք տարբեր մարդկանց դեմքով եկան եւ մասնակցեցին, ասենք Վարդանը ներկայացնում էր, բանը Ղուկասյանը ներկայացնում էր Ռոբերտ Քոչարյանին, Էնմիսը ներկայացնում էր Սերժ Սարգսյանին, եկան ոչ իրանց դեմքով մասնակցեցին, մի կտոր ձեն տարան, հիմա փորձում են միավոր, դա քո գնահատականը, ես չեմ, դա քո գնահատականը։ Կապրենք, կտեսնենք, հաղթանակը այն է, երբ որ իր մարդիկ կունենան քաղաքապետ, երբ որ այդ քաղաքապետը արդեն Գյումրու համար կաշխատի եւ Գյումրու համար ռեալ բաներ կանի եւ Սիմոնյան, բայց քվեների մասով դուք ասում եք, կարող է եւ ունենա, ես չեմ ասում չեն ունենա, կունենան, բայց պետքա գործ անի, երբ որ այդ գործը տեղի կունենա եւ այդ մարդիկ կգնան միանձնյա ոչ թե 4 հոգանոց կոալիցիա, որի գոյությանը ես հետագա աշխատանքին ես չեմ հավատում, դուք մի քիչ ուշացաք։ Ես չեմ հավատում, որտեղ ես վստահ եմ նաեւ հայտարարությունից է Մարտուն Գրիգորյանի դա հնչում, որ հա լավ, օքեյ, ես բանը կապահովենք, բայց հետո ով ասեց, որ մենք իրար հետ աշխատել ենք, այ դրա մասին է խոսքը, եւ դա անվանել հաղթանակ